ռազմավարության նաև շատ կարևոր է Կոմիտաս պողոտայի ամբողջական մայթերի հիմնանորոգման նախագիծը, լարերի գետնի տակ անցկացման և մնացյալ, այդտեղ շատ գեղեցիկ նախագիծ ունենք, դա էլ կարծում եմ որոշակի պարբերականությամբ արդեն սկսեք զեկուցել։ Դա զեկուցում ենք, պարոն քաղաքապետ։ Առանձին հանձնարարական։ Առանձին հանձնարարականով զեկուցում եմ։ Շատ լավ։ Եվ հարգելի գործընկերներ, հիշում ենք նաև, որ այսպես ասած շրջակա միջավայրի ազդեցության գնահատման պրոցեսում, լսումների պրոցեսում մեր բոլոր ակտիվ քաղաքացիներին, բլոգերներին, մեր քննադատներին, բոլորին հրավիրենք մինչև ծառերի փոխարինումը իրականացնելը, որպեսզի փաստացի և ռեզիստոգրաֆով, և տեղատեսությամբ կոնկրետ այն ծառերը, որոնք որ պետք է փոխարինվեն, այդ մարդիկ ներկա լինեն, տեսնեն, թե որ ծառերն են փոխարինվում, որ ծառերն են պահպանվում և հիմնավորումները, որովհետև միշտ այնպես է ստացվում, որ իրանք գալիս են այն պահին, երբ որ վայ, բոլոր ծառերը կտրվեցին։ Մի հատ եկեք հələ սկզբում նայեք, միգուցե կարող է դուք էլ եք համաձայնում, չէ՞, տիկին Հայկազյան։ Պարոն քաղաքապետ, ավագանու նիստին ընդառաջ նախորդ շաբաթ հանձնաժողովի նիստն էր, որտեղ Կոմիտասի Շմագի առաջի լսման, ուրեմն, նախագիծներ ներկայացվում, և ավագանու անդամները այդտեղ հարց բարձրացրեցին նաև ծառերի հատման վերաբերյալ, որտեղ, ինչպես դուք նշեցիք, իրենց ասել են, որ առանձին հրավեր կլինի ծառերի փոխարինելու պրոցեսը իրականացնելուց առաջ, թե իրենք, թե նաև լայն հանրությունը հնարավորություն կունենա գալ և ներկա գտնվել ռեզիստոգրաֆի աշխատանքին։ Մաքսիմալ թափանցիկ կազմակերպեք այդ աշխատանքը, որպեսզի, այսպես ասած, մանիպուլյացիայի, որևէ տեսակի անհասկացվածության տեղ չթողնենք։